Ազատություն ռադիոկայան Արտակ Խուլյան, պարոն վարչապետ, սկզբում հայտարարեցիք, որ որոշակի առաջընթաց եք տեսնում խաղաղության պայմանագրի նախագծի քննարկումներում, խոսքն ինչի մասին է եւ ինչ հարցի շուրջ կողմերը կոնսենսուսի չեն գալիս, կարող եք մանրամասնել եւ երեք հայտնի դարձավ, որ Ադրբեջանի նախագահի վարչակազմը Արցախի ներկայացուցիչներին հրավիրում է Բաքու, Հայաստանը ինչ դիրքորոշում ունի այս հարցի շուրջ? Մեր մասով ես դիրքորոշում արտահայտեցի, կարծում եմ Լեռնային Ղարաբաղի արտաքին գործերի նախարարությունը իրենք իրենց արտահայտել են դիրքորոշում, ես դրան ավելացնելու եւ լրացնելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Իսկ պայմանագրի առումով ես էլի նախորդ հարցից մեկին պատասխան, ասի ճիշտ չի առանձին վերցրած պայման պարբերություն քննարկել, որովհետեւ այդ պարբերությունը ինքնին, եթե նույնիսկ լինի իդեալական ձևակերպում, ինքնին դեռ ոչինչ չի նշանակում, որովհետև մյուս պարբերությունների հետ փոխկապակցվածության մեջ է եւ հենց առանձին վերցրած տողի կամ պարբերության քննարկում ինքնին ոչ մի բան կարող է չնշանակել։ Եվ ես կարծում եմ, որ այն ընդունված սկզբունքը, որ կա, որ քանի դեռ պայմանավորված չէ ամեն ինչ, պայմանավորված չէ ոչինչ, սկզբունքը այս դեպքում էլ է գործում, որովհետև մեծ հաշվով այնպես չի, որ մենք պիտի ստորագրենք պարբերություն առ պարբերություն, եթե այդպես լիներ աշխատանքը ընդունված միջազգային պրակտիկայում, այդ ձեր ասածը իմաստ կունենար մանրամասնել, այ մի հատ այսպիսի նախադասություն կա, համաձայնեցրել ենք եւ ստորագրում ենք, բայց այդպես չի, պետք է ամեն ինչ սկզբից մինչև վերջ ստորակետի մակարդակով համաձայնեցնենք, որ ստորագրենք։ Դրա համար ես տեսնում եմ, որ կան քայլեր, կա որոշակի առաջընթաց եւ մենք շարունակելու ենք աշխատանքը աներգվա այդ հնարավոր եզրակացության հասնելու համար, բայց ես էլի ուզում եմ ձեզ խնդրել կամ կոչ արել կամ հորդորել, որեթե պարզվի, որ մենք ունենք փաստաթուղթ, որ պատրաստ ենք ստորագրել, դա վատ լուր չի, դա լավ լուր է, որտեղ դա նշանակում է կա որոշակի առաջընթաց, որը կարող է բերել երկարատև, կարող է մերել երկարատև խաղաղություն եւ կայունություն։ Իսկ այս պահին դետալների մեջ մտնելը հենց իմ ասած նկատառումով ճիշտ չեմ համարում, որտեղ մի ուրիշ նախադասությամբ կարող է դետալի իմաստը այնպես փոխվել, որ այդ ասածը այսօրվա իմ հնարավոր ասածը մնա օդում։ Ներեցեք, ուղիղ պատասխան, դուք կողմ եք, Երևանը կողմ է, որ Ստեփանակերտը գնա Բաքու քննարկումների հանդիպման, եւ իդեպ Արցախի ազգային ժողովն էլ հայտարարություն տարածեց, ասելով, որ վերաինտեգրման թեմաներով քննարկումները զիջում է, դուք զիջում համարում եք դա։ Ես արդեն ասացի, այդ հարցին անդրադարձա, ես ասացի, որ իրավունքների եւ անվտանգության հարցերը մի ամսվա ընթացքում դարձան ինտեգրացիայի մասին խոսույթ։ Մեր խնդիրը այն է, որ պետք է տեղի ունենա քննարկում եւ ժամանակը եւ նաեւ ձեր նշած այդ դինամիկան, ոչ դրական, ավելի համոզի չդարձնում, որ պետք է միջազգային մեխանիզմի, այդտեղ էլ երաշխիքի խնդիր կա։ Գնացին Բաքու հետ կգան, թե չէ։ Այդ հարցի պատասխանը ո՞վ է տալու։ Սրամար ենք, այսինքն դա բան չի, քմահաճույք չի։ Մեր խնդիրն է, որ պետք է տեղի ունենա եւ խոսացողը պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ներկայացուցիչը, ներկայացուցիչները։ Ես խոստացա այն հարցին անդրադառնամ, ինչու նաեւ այդպես, որովհետեւ գիտեք, այդքան էլ ճիշտ իրավիճակ չի, հետեւյալ կերպ մենք փորձում ենք, երբ որ Հայաստանը այդ թեմայով խոսող առաջնային սուբյեկտն է, անդադ Լեռնային Ղարաբաղից խետ հայացքներ, կասկածներ, վայ այդ ինչ դավադրություններ եւ այլն եւ այդպես շառնակ։ Մենք կարծում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ներկայացուցիչներ իրենք պետք է խոսեն, որպեսզի եւ այդ պատասխանատվությունը լինի իրենց կողմից եւ նաեւ իրենց ակնկալիքների բավարարման եւ ձևակերպումների, սկզբունքների հետապնդման
հնարավորություն ստանա։ Եվ մենք կարծում ենք, որ դա ճիշտ ճանապարհ է, այլ բան, որ դա պետք է լինի էֆեկտիվ խոսակցություն։ Եթե գործընկերներս թույլ տան, պարզապես հարցի հետ կապված, հա, տևական ժամանակ է խոսվում է տեսանելի միջազգային մեխանիզմների մասին, ի վերջո կպարզաբանեք, դա ինչ է իրենից ենթադրում, պարոն վարչապետ։ Ներողություն։ Տևական ժամանակ է, վերջի հատվածը ի՞նչ է դա իրենից ներկայացնում, հա, ի՞նչ է նշանակում տեսանելի մեխանիզմը։ Տեսեք, ես էլի նույն հարցին նույն կերպ պիտի պատասխանեմ, ինչ-որ երաշխիքների մասով, երաշխավորների մասով։ Մենք ընկալումը այնա, որ լինի միջազգային մեխանիզմ, որը երաշխավորի հետ խոսակցության շարունակականությունը, որտեղ Ադրբեջանն է երկու անգամ խոսած, ասել լավ, հոգնեցի, էլ չեմ խոսում։ Կամ անվտանգությունը և իրավունքները դարձան հանկարծ ինտեգրացիա, ինտեգրացիայից հետո դարձան մի հատ ուրիշ բան։ Ի վերջո ի՞նչ է լինելու։ Այսինքն, և նաև այս նկատի ունեմ, որ մենք չենք պատրաստվում որևէ կերպ Ադրբեջանին Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնելու կամ ցեղասպանություն իրականացնելու մանդատ տալ։ Այսինքն, և մենք մանդատ չենք տա, այդ պարզ է, ակնհայտ է, բայց նաև մենք տեսնում ենք, որ Լաչինի միջանցքի փակման առումով, առիթով, կապակցությամբ ինչ մեծ միջազգային արձագանք եղավ և շահունակում է լինել, սա նշանակում է, որ միջազգային հանրությունը ա, տեսնում է սպառնալիքը և նաև իր պատասխանատվությունն է զգում այս իրավիճակի վերաբերյալ։ Մենք ասում ենք, որ պետք է լինի այդ միջազգային մեխանիզմը, որը ապահովի այդ խոսակցության շահունակականությունը։ Եվ մենք ունենք դրա մասին մեր պատկերացումները և մի քանի առաջարկներ ենք արել։ Հիմա ես ուղղակի էլի նույն նկատառումով չեմ ուզում, ոչ թե չեմ ուզում, այլ կոռեկտ չի, որ ես բարձրաձայնեմ այդ առաջարկները։ Մենք առնվազն 2-3 այդպիսի մեխանիզմ նկարագրել ենք և պիտի շարունակենք այդ ուղղությամբ աշխատել։ Նույն կներեք, ընդ որում այդ մեխանիզմը ինքը հարթ, այսինքն, այսպես ասած, միաշերտ կարող է չլինել։ Նույն փաստահավաք առաքելությունը, որի մասին խոսում ենք, դա էլ կարող է լինել այդ միջազգային երաշխիքի կամ մեխանիզմի մաս։ Բայց ասում եմ, գաղափարներ մի քանի, գոնե մենք մի քանի գաղափար ենք առաջարկել և պիտի շարունակենք աշխատանք այդ ուղղությամբ։